Քաղաքացին պետք է ունենա լծակ իր տեսած իրավախախտումը վերացնելուն ուղված կոնկրետ գործողություններ անել, այնպիսի գործողություններ, որը իրան մինիմում դիսկոմֆորտ պատճառի, մինիմում անհարմարություններ։ Իսկ այսօր մենք մի կողմից անում ենք քաղաքական հայտարարություններ, մյուս կողմից էլ լծակ չենք տալիս մարդկանց, որ իրանք իրանց ասում ենք, չէ՞, բյուջեն մեր ընդհանուր ազգային բանն է, ազգային փողն է, բոլորինս է։ Երբ որ մարդ տենում է, որ իրանից գողանում են, բա ինքը ինչ անի, պարզվում է լծակ չունի, Եվրոդատան մի բան ասել է, մեկը մի բան ասել է, մեկը մի բան ասել է, մենք պետք է այս խնդիրները լուծենք, այնպես որ գնացեք խնդիրները լուծումը գտեք, խնդրեմ պարոն Անանյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, ես լրիվ համաձայն եմ ձեր դրված խնդիրը իրականություն դարձնելու հետ կապված, բայց նաև համաձայն եմ պարոն Բադասյանի հետ, որ տվյալ դեպքում երրորդ անձի կողմից տեսագրումը կարող է խնդրահարույց լինի, բայց… Կներեք, ես երրորդ անձի մասին չեմ խոսում, ես երկրորդ անձի մասին եմ խոսում, ես գնացել եմ ջուր առնելու, ինձ ՀԴՄ-ը չեն տալիս։ Ճիշտ է, պարոն Վարչապետ, բայց տեսեք, ոստիկանության պարագայում, երբ որ կա հարուցման և եզրափակիչ փուլ, ստեղ պետք է նաև լինի նախնական փուլ, այսինքն պետք է ապացուցողական նշանակություն ունենա այդ տեսաձայնագրումը, այսինքն անձինք պետք է իդենտիֆիկացվեն։ Եթե ոստիկանության պարագայում էլի իդենտիֆիկացիայի օրենսդրական պահանջ կա, իդենտիֆիկացվում է անձը, որը խախտում է իրականացրել, և մեքենան պետհամահանիշով, վայրը և այլն, ստեղ անհայտները գործարք կատարելու պահին, նախ պետք է անձը, որը տեսաձայնագրումը, պետք է իդենտիֆիկացնի տնտեսավարողին, պետք է իդենտիֆիկացնի… Մեր օրենսդրության աշխատողները պարտավոր չեն բաներ կրեն իրենց հագուստի վրա անուն ազգանունով… Այդ ենթադրենք, այդ կա այդ ձեր ասած անուն ազգանունով այդ բանը, դրանով իդենտիֆիկացրեցին անուն ազգանունը, բայց պետք է իդենտիֆիկացնեն, որ դա այդ խանութի աշխատող… Նույնականացման կոդ դրեք այդ նույն բանի վրա… Ամենակարևոր, նախ պետք է իդենտիֆիկացնեն, թե սրահը որ հարգվճարողն է, հարգվճարողի հաշվառման համար, այնտեղ ապացուցական պրոբլեմը… Կներեք, իզուր եք պատմում այդ ամեն ինչը, ձեր աշխատանքային պրոբլեմներն են, որոնք պետք է լուծեք, գնացեք լուծեք, իմ խնդիրն է, չպետք է երկրում ՀԴՄ կտրոն չտվող որևէ մեկը մնա անպատիժ։ Ես ուզում եի շարունակեի, որ ձեր դրած խնդիրը լուծելու համար մենք օրենսդրական նախաձեռնությամբ կգանք և կառավարական քննարկենք։ Պարոն Բադասյանի ասածը, որ տեսուչների հետ կապված խնդիրը մենք ոնց որ թե հաղթահարել ենք, որտեղ սահմանադրության 31-րդ հոդված և մարդու իրավունքների կոնվենցիայի, պաշտպանության կոնվենցիայի 8-րդ հոդվածի հետ կապված, այդ խնդիր ոնց որ թե չկա, որովհետև այդտեղ նաև պետության տնտեսական բարեկեցության և անվտանգության հարցի հետ կապված օրենսդրությամբ, եթե այդպիսի պահանջ դրվի, այդ պահանջը կարող է լինել լիգիտիմ։ Երրորդ անձը կամ գնորդը կամ երրորդ, նախ պետք է գնորդն էլ իդենտիֆիկացվի, կարող է հարևանն է, կռիվ են արել, առավոտ եկել է, հսը բանը անում, ինքը գնորդ էլ չի պատշաճ, այդ պետք է սա քննարկվի։